ուրեմն հիմար բաներով խաբել եք դուք ու ձեր իշխանությունը այս տարիների ընթացքում, ոչ թե մենք, մենք փորձում ենք իրականություն ցույց տալ մեր ժողովրդին ու սուս մնացեք, որ խոսում եմ։ Դադարեցրեք, հա, խոսակցությունը։ Հիմա տեսեք, այստեղ դիսկուրսը իրականում դուք նորից ոնց որ միշտ փորձում եք տեղափոխել, երբ որ մենք այս ամեն ինչի վտանգների մասին խոսում ենք, փորձում է տեղափոխվել պատերազմ թե խաղաղություն դիսկուրսի մեջ։ Սա բնավ դրա մասին չէ։ Մենք ամեն դեպքում գործ ունենք մի երկրի հետ, ում հետ, այո, երկար տարիներ ունեցել ենք կոնֆլիկտ, այդ երկրին աջակցում է մի հատ այլ մեծ երկիր, որը ցեղասպանություն է իրականացրել հայ ժողովրդի նկատմամբ։ Մենք գործ ունենք Ադրբեջանի հետ, ով քնած հային սպանողին հերոսացրել է, ով տարեց դիակներ է պղծել, դրանք հրապարակել եւ շատ ու շատ այլ բաներ։ Ի վերջո, էթնիկ զտման է ենթարկել մեր հայրենակիցներին, մինչեւ այդ շրջափակման մեջ պահելով, սովի մատնելով ու հիմա էլ շարունակում է ցինիկաբար դատել մեր հայրենակիցներին աշխարհի բոլորի առջեւ, խախտելով բոլոր տեսակի մարդու իրավունքները, համամարտկային նորմերը։ Հասկանում եք, այս հարցերը, որ մենք բարձրացնում ենք, սրանք շատ նորմալ է ու բնական է։ Մենք երբեք դեմ չենք եղել խաղաղությանը։ Մենք բարձրաձայնում ենք, ասում ենք, լավ, սա այս երկիրն է, ով խոսում է անընդհատ ուրիշ հռետորաբանությամբ, որը չի համընկնում ձեր իշխանության հռետորաբանությանը։ Հիմա դուք ճանաչում եք, դուք ճանաչել եք, ի դեմս Նիկոլ Փաշինյանի, Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը կոնկրետ քառակուսի կիլոմետրերով։ Իրանք նման բան չեն արել։ Ես շատ կասկածում եմ, որ այս պայմանագրով անելու են դա քառակուսի կիլոմետրով։ Նիկոլ Փաշինյանը ճանաչել է Արցախը Ադրբեջանի կազմում ու նաև նշել կոնկրետ քառակուսի կիլոմետր։ Իրանք դրան զուգահեռ նույնը չեն անում։ Դուք վերադարձրել եք բոլոր գերիներին, նրանք նույնը չեն արել։ Սահմանադրության մասով իրենց այսպես մտահոգություններին ձեր ՍԴ-ն որոշում է կայացնում փարատելու համար, դրանից նրանք չեն հանգստանում, խոսում ենք նոր սահմանադրություն ընդունելու մասին, իբր դրա համար չէ, բայց բոլորս շատ լավ հասկանում ենք ինչի համար։ Զուգահեռ այն, որ Ադրբեջանի սահմանադրությունը, ինչպես ասացիք, ունի նաև նույն նման պահանջներ մեր հետ կապված, մենք դրանից այսպես շատ թեթև ակնարկում ենք ինչ որ վախվորած վիճակում։ Հետ եք քաշում մեր դիրքերը, օրինակ Տավուշում սահմանազատման գործընթացի արդյունքում, ու իրանց կողմից անգամ խոսք չկա, որ իրանք պատրաստվում են հետ գնալ այն տարածքներից, որոնք իրանք օկուպացրել են։ Շատ սենց գործընթացը դե վերջին է, ցրողական իրանց ձևով։ Իրանք չեն, իրանք Ջերմուկից դուրս են եկել, Վայոց ձորից դուրս են եկել, Պարոն Քոչարյան, հարց տվեք ու Չէ, հարցս կհասնեմ դրան։ Նրանք խոսում են 300 հազար ադրբեջանցիների վերադարձի մասին։ Մենք, մեր իշխանությունները նույնիսկ վախենում են բարձրացնել արցախահայության վերադարձի մասին պահանջ դնել, խոսալ, գոնե թեման պահել օրակարգում, այն դեպքում, երբ որ աշխարհում բոլոր հիմնական երկրները սրա մասին խոսում են, չնայած իրենց բոլոր տարաձայնություններին։ Հիմա այս ամեն ինչը, որ դուք գնում եք այս ճանապարհին, դեպի այսպես խաղաղության հասնելու ճանապարհին, զիջելով, անդադ կատարելով պահանջները, սրանք օդից չի, որ ասում ենք։ Մեր մտավախությունն է նա, որ այս ճանապարհին իրենք ստանում են այն, ինչ ուզում են, ու ի վերջո այն վտանգները մեր երկրի գլխին կանգնած շարունակում են մնալ։ Այ այս կասկածները արդյոք տեղին չեն։ Արդյոք տեղին չեն, եւ եթե տեղին են ու իրականում տեղին են, լավ, ո՞նց եք դուք այս ամեն ինչը զսպում։ Որովհետեւ իրանց կողմից չի երևում այն խաղաղասիրությունը, ոնց որ ձեր կողմից է, ու բնական է, որ մեր մոտ, հայ ժողովրդի մոտ այս կասկածները շատ լուրջ են։ Բնականաբար, ցանկացած բանակցություն ենթադրում է երկու կողմանի մեկը մյուսին առաջ գնալու պատրաստակամություն։ Նաև գործընկերոջս հարցի հիմքում այն է, որ մենք նույնը չենք տեսնում։ Մենք անընդհատ տեսնում ենք այս իշխանությունների կողմից համաձայնեցում, իրենց համաձայնվել իրենց պահանջներին։ Հակառակը չենք տեսնում, բնականաբար հարց առաջանում բոլորիս մոտ։ Լավ, էս այն երկիրն է, վերջ վերջո հասկանում ենք, չէ՞, նույն Թուրքիա Ադրբեջանի նպատակը այս տարածաշրջանում ո՞րն է։ Տեսել ենք, մեր մաշկի վրա զգացել ենք այդ ամեն ինչը։ Կներեք, եթե ձեր լավատեսությունը չեն կարողանում կիսել ու այս հարցերը բնական ձևով առաջ են գալիս։ Ուրեմն խոսքը բոլորովին լավատեսության կամ հոռետեսության մասին չի, եթե այդ ոճով շարունակենք, խոսքը միմիայն իրատեսական լինելու ձգտման մասին է։ Հիմա նայեք, իհարկե եղել է թշնամանքը, իհարկե եղել է էթնիկ զտումը, իհարկե լսում ենք հռետորաբանությունը, մենք տեսնում ենք նույն հայտարարությունները, չէ՞, մենք, ես, դուք մտնում ենք, բան, նորությունները, եթե կա ադրբեջանական, նույն բաներն ենք, չէ՞, կարդում։ Մեկ-մեկ էս տպավորությունն է, որ չէ։ Նայեք, իհարկե մարտահրավերները կան, բայց այդ մարտահրավերներին կառավարելու ձևը ո՞րն է։ Մենք համոզված ենք, որ կա միայն մի ճանապարհ՝ բանակցել եւ խաղաղություն կառուցել։ Նույնական չեն նարատիվները, այո, լսում ենք հավելյալ պահանջներ, այո, բայց կա նաև նույնական հատվածը։ Օրինակ, այն համաձայնագիրը, որի տեքստը մենք համաձայնեցրել ենք, եւ այդ համաձայնագիրը ամբողջապես, ես կարող եմ ասել, բխում է Հայաստանի Հանրապետության շահերից։ Քառակուսի մետրով համաձայնագրում նշված չի, բայց եւ Հայաստանը, եւ Ադրբեջանը այդ համաձայնագրով ճանաչում են նույն կերպ միմյանց տարածքային ամբողջականությունը։ Դուք արդեն ճանաչել եք։ Քառակուսի կիլոմետրով։ Բանավոր հայտարարություն, լավ, հիմա կնեն նույնականացնեք բանավոր հայտարարություն ստորագրված միջպետական փաստաթղթի հետ։ Ես ձեզ վստահեցնում եմ, սահմանազատման գործընթացում սահմանի գիծը որոշելուց հետո, եթե պարզվում է, որ հայկական զինված ստորաբաժանման կամ սահմանապահ ծառայության հենակետ, բան պետքա տեղաշարժվի, տեղաշարժվում է։ Եթե պարզվում է, որ ադրբեջանական ստորաբաժանման հենակետ պետքա շարժվի, դա եւս շարժվում է։ Միակողմանի չի լինում։ Սահմանը, եթե սա է, սրանից էս կողմ, ուրեմն, եթե հայկական ուժն է առաջ, հետ է գալիս, եթե ադրբեջանական ուժն է առաջ, ինքն է հետ գնում։ Դուք նշեցիք Ջերմուկը, գործընկերն էլ Տիկին Վարդյանն էլ ասեց, ես խոսքի մեջ մոռացա անդրադառնամ։ Կան Հայաստանի Հանրապետությանը պատկանող տարածքներ, որոնք այժմ ադրբեջանական ուժերի վերահսկողության տակ են, այդ թվում եւ Ջերմուկը։ Կան Ադրբեջանին այդ սահմանագծմամբ, այդ փաստաթղթի շրջանակներում պատկանող որոշ տարածքներ, որոնք դեռ Հայաստանի ուժերի վերահսկողության տակ են։ Ընդհանրապես սահմանագծման հենց ամբողջ իմաստն էլ է դա՝ որոշել այդ գիծը, տնկել սյուները եւ ուժերին բաշխել համապատասխան կերպով։ Եթե շատ ուղիղ ասենք, սահմանազատման ֆիզիկական նշանակությունը դա է։ Այն տարածքները, որոնք պատկանում են Հայաստանի Հանրապետությանը եւ այժմ ադրբեջանական վերահսկողության տակ են, այդ թվում եւ Ջերմուկի հարակից տարածքը։ Մենք վստահ ենք, որ սահմանազատման գործընթացն է այն ճանապարհը, որոնք մենք պետք է լուծենք այդ հարցը, եւ այդ սահմանազատման գործընթացը եւ մինչ այժմ ընդունված փաստաթղթերը, դրանցում ամրագրված մոտեցումներ, նորմերը, եւ մինչ այժմ տեղի ունեցած գործընթացը լիարժեք հույս են տալիս, լիարժեք ստեղծում են համապատասխան մեխանիզմները, որ այս հարցերը, այդ թվում եւ Ջերմուկի հարակից տարածքի հարցը, որը միակը չի, ոչ մեր կողմից, ոչ իրանց, լուծվեն այդ համատեքստում։ Այն հիմար բառով, որ հակադարձեցիք, չեմ ուզում այդ ոճով շարունակել, բայց ճիշտն ասած, որ ասում եք նաև խաբել եք ժողովրդին, դե որ հետ ենք գնում, հետ ենք գնում։ Սիրուն էլ ասենք իրար, քաղաքավարի էլ ասենք, անքաղաքավարի, անվայելուչ բառեր օգտագործելով այդ թեմաներով կռվենք իրար հետ։ Փաստը այն է, որ այս հարցը պետք է կարգավորված լիներ շատ տարիներ առաջ, շատ ավելի տարիներ առաջ, քան քաղաքացիական պայմանագիրը եկել է իշխանության, Շատ ավելի տարիներ առաջ, քան մենք ընդհանրապես պատասխանատվություն ունեինք Հայաստանի Հանրապետության, Հայաստանի քաղաքացիների համար եւ որևէ լծակ այդ պրոցեսների վրա ազդելու։ Եւ որակումը, որը կարելի է տալ այդ շրջանում պատասխանատվություն ունեցող առաջնորդներին այդ հարցը չլուծելու համար, այդ որակումը ես իսկապես հիմա չեմ ուզում տամ, այդ որակումը միևնույնն է պատմությունն է տալու։ Դուք բոլորդ ինձնից լավ գիտեք։ Այդ ես եմ նոր իմացել վերջերս։ Դուք լավ գիտեք, որ այդ հարցը պիտի լուծած լինեիք այն ժամանակ։ 95 թվին ավելի լավ հնարավորություն կար, քան 97, 97-ին ավելի, քան 2000, 2000-ին ավելի, քան 2004-ին, 2004-ին ավելի լավ, քան 2007-ին, 2007-ին ավելի լավ, քան 2012-ին, 2018-ին էլ իր հերթին։ Ոստա Աղդամը հայրենիք։ Հələ լսեք, ինչ եմ ասում, դուք էլի բան եք անում, ասում եմ կապ չունի, դաշնակ, քաղաքացիական պայմանագիր, Քոչարյան, Դաշնակցություն, Քոչարյան, Սերժ, Փաշինյան, ես ուրիշ բան եմ ասում։ Այդ հարցը պետքա լուծած լիներ։ Այդ հարցի շարունակական չլուծումը եւ Ադրբեջանի հետ հարաբերությունների չկարգավորումը էգզիստենցիալ վտանգ է Հայաստանի Հանրապետության համար։ Լավ, ուրիշ ինչ ասենք, որ ուշքի գանք։ Ստորագրել կհարձակվի ու դրա տակ ենք ստորագրում, էդ ասենք։ Եվ արդեն։ Ես այս ուրիշ բան եմ։ Ինչ վերաբերում է կոնկրետ ստորագրելու, չէ, այս ռազմավարության մասով։ Ինչ վերաբերում է կոնկրետ ստորագրման պատրաստ փաստաթղթին, ասենց խոսում եք, կբացվի, օրը կգա, այդ փաստաթուղթը ձերից ձեր կբացվի, գոնե այն վաղ հուսով եմ կխոստովանեք, կամ ակեք պայմանավորվենք, որ եթե անձնապես, չէ, եթե կարդաք եւ պարզվի, որ իսկապես համաձայն եք, հրապարակային կանգնեք, ասեք, որ ստեղ Հայաստանի Հանրապետության շահերից չբխող ոչինչ չկա։ Ինչ որ գրած է, հավասարապես, եթե ձեռնտու է Ադրբեջանի, ձեռնտու է նաև Հայաստանի Հանրապետությանը։ Արձագանք։ Լավ, թեման գնաց ուրիշ տեղ, ես չեմ ուզում դրա մեջ շատ խորանալ, ուղղակի մի երկու բառով, եթե այսպես գնա, փաստորեն ստացվում է ձեր ասելով, որ ընդհանրապես Արցախը չպիտի իր ինքնորոշման համար պայքարեր։ Այս ինքնորոշման ամրագրումը, որն իրենք արել են, այն ռազմական հաջողությունները, որը ունեցել ենք ու նաև հետո դիվանագիտական ճամբարում ունեցել ենք, սա շարունակական աշխատանք է։ Ամեն հաջորդ իշխանություն պետք է փորձեր այդ քարի վրա մի հատ ավել քար ավելացնել, ավել, ավել։ Այն ինչ դուք եկել եք ու այդ ամբողջ պատ ուղղակի փլել գցել եք մի կողմ։ Ձեր զրոյական կետերով, մնացած ամեն ինչով, վերջը պատերազմով, վերջում էլ Պրագայում գնալով ճանաչելով։ Այնպես որ շատ ճիշտ է, պատմությունը իր գնահատական տալու է, ամեն ինչ եղել է բոլորի աչքի առաջ։ Ում օրոք է այս ամեն ինչ տեղի ունեցել, ինչի արդյունքում է տեղի ունեցել։ Միշտ էլ կարելի է ինչ որ բան այսպես ավիրել, վերացնել ու սկսել արդեն հետին թվով փորձել սրբագրել, դե կարար այդ ժամանակ էս լինել։ Փաստացի կար այն ինչ կար։ Ու կային բավական դժվարություն կար, իհարկե կար։ Խնդիրներով էր, իհարկե խնդիրներով էր։ Բայց եկեք նայենք 96-ից ուր ենք հասել։ Երբ որ ոչ մեկ չէր ուզում խոսալ ինքնորոշման իրավունքի մասին, հետո մենք արդեն այդ սկզբունքը ամրագրել ենք արդեն համանախագահների կողմից ներկայացված։ Բան բան ձեր կողմից ավելացնեիք։ Այս որպես բան։ Մնացածը, տեսեք, հետ գալով թե ինչի է, ինչի կա վստահության պակասը Ադրբեջանի հետ կապված ու ինչի ենք այս հարցերը բարձրաձայնում։ Հիմա նույն Ադրբեջանն էր, որ շատ լկտի ձևով խախտել է նոյեմբերի 9-10 պայմանավորվածությունները։ Այդ ստորագրությունը խախտելով մնացածը դնենք մի կողմ, բայց խախտել է փաստացի։ Ու շատ այլ հարցերում մենք շատ տեղ ունենք թերահավատություն ցուցաբերելու։ Ու շատ բնական է, որ հարցնում ենք, ինչով է այդ լավատեսություն կոչվածը, որ ամեն ինչ պահելու է ու այս ճանապարհին, այս գործընթացում մենք չենք զիջելու ինչ որ բաներ, որը հետո շատ դժվար է լինելու հետ բերելը։ Նույնը իմիջիայլոց սահմանազատման գործընթացի հետ կապված, որտեղ մեր դիտողությունն արել ենք, ու էլի հակառակ կողմից այսպես մանիպուլյատիվ բաններ, այսինքն դուք դեմ եք սահմանազատման, չէ, մենք դեմ չենք սահմանազատմանը։ Կոնկրետ իմ առաջարկը հստակ քանի անգամ եղել է այն, որ քարտեզի վրա պայմանավորվածությունները ամբողջ գծով ունենալ, հետո զուգահեռ, որտեղ որ այ քանի որ այդ փոխվստահությունը չկա, Որտեղից որ իրանք հետ կգնան, նույն ձև հայելային մենք հետ գնանք։ Խոսքը դրա մասին ա եղել, ոչ թե դեմ լինելը։ Նույնը այստեղ։ Մեր մտավախությունն է, որ մենք այս պրոցեսում այն հայտարարությունները, որ ասացի, Նիկոլ Փաշինյանի հայտարարություն տարածքային ամբողջականության, մնացած հարցերում, սրանք միակողմանի ինչ որ բաների ընդունում են առանց դիմաց ստանալու։ Այս ամեն ինչը կարող է լինել վերջնական պայմանավորվածություններից հետո միայն։ Լավ, զուգահեռ մենք տեսնում ենք այդ խայտառակ դատավարությունը, իրանց խոսացածը, հռետորաբանությունը, ու այստեղ մենք պիտի հավատանք ինչ որ, որ անկեղծորեն իրենք ուզում են խաղաղություն։ Դժվար է, չէ՞, այդ ամեն ինչին հավատալը։ Իմիջիայլոց, նույն թեկուզ երեկվա, կարող է պրիմիտիվ բան է, այդ հայտարարության հետ կապված, որ պայմանավորվածությունը կամ ակնկալիքն եղել այն, որ պետք է համատեղ լիներ հայտարարություն։ Այդտեղ էլ ենք գցել։ Ու միշտ էլ գցելու ենք, քանի կարողանում ենք, գցում են, դա կյանքի օրենքն է դա, ու դրան պետք է պատրաստ լինել, ու ոչ դրա այլընտրանքը պատերազմը չի։ Ասում եք, թերահավատություն ունեք Ադրբեջանի նկատմամբ, ասում եք, վստահության պակաս կա։ Մենք էլ ունենք թերահավատություն, մեր մոտ էլ վստահության պակաս կա։ Ասում եք, իրանք կառուցողական չեն։ Մենք էլ ենք տեսնում, որ իրանք կառուցողական չեն։ Ասում եք, իրանք հավելյալ պահանջ են բերում։ Մենք էլ ենք տեսնում, իրանք հավելյալ պահանջ են բերում։ Ասում եք, մենք չենք տեսնում, որ իրանք անկեղծ ուզում են խաղաղություն կառուցել։ Մենք էլ հարցեր ունենք այդ մասին։ Հարցը այդ չէ, հարցը ուրիշ է։ Լավ, այդ իրավիճակում, այս ախտորոշումը երբ որ տվեցինք, ասում եմ, ձեր գործողությունները, մի րոպե, ձեր հետ աֆիլացված մի անձ, որը երկար տարիներ զբաղվել էր արտաքին քաղաքականությամբ եւ գլխավորել էր մեր ԱԳՆ-ն, ասում էր, օրինակ, բանակցություններից դուրս գալ, քանի դեռ գերիները ազատ արձակված չեն։ Ես կարծում եմ, սա այն ճահիճի մեջ ընկնվելու, հələ երևի ճահիճը մեղմ ալեգորիա է, անդունդի այդ եզրին մոտենալու ամենաուղիղ կարճ ճանապարհն է։ Դատավարությունները նորմալ են, իհարկե նորմալ չեն։ Մենք ինքներս հանդես ենք եկել որակումներով, բեմականացված, շինծու, մարդու իրավունքների տվյալ այդպիսի գործընթացներին համար նախատեսվող եւ նորմալ մարդու իրավունքների նորմերի չպահպանմամբ, նոյեմբերի 9-ի խախտմամբ եւ այլն, եւ այլն։ Հիմա էլի կրկին հարցերի հարցը՝ ձեր գործողությունները, դրա կառավարելու միակ ձևը մեր համոզմամբ շարունակական բանակցություններն են, դժվարությամբ, բայց ընդհանուր փոխադարձ ընդունելի հիմքերի ստեղծումը եւ ընդ որում կոնկրետ համաձայնագիրը, ինչի մասին մենք խոսում ենք, դա փոքրիկ աստիճան չի, փոքրիկ հիմք չի, դա հսկայական պատվանդան է, որի վրա կարելի է կառուցել, հսկայական։ Նույն գերիների մասով իհարկե մենք տեսնում ենք, որ տեսնում ենք ինչ որ կատարվում է, մենք հստակ բանով, գնահատականներով, հայտարարությամբ ենք հանդես գալիս, մենք ամեն օր աշխատում ենք այդ հարցի լուծման համար, ցավոք սրտի անհաջող։ Ավելին, մենք տեսնում ենք, որ նույնիսկ այն միակ ինստիտուտը, որը մատչում ուներ գերիների տեսակցելու, Կարմիր խաչը, հիմա արդեն պիտի դադարեցնի գործունեությունը այդ երկրում եւ դա հավելյալ խնդիրներ առաջացնելու։ Բայց ի հեճուկս, նայեք, այդ միշտ այդ հրապարակայինը չի էլի մենակ, գոնե դուք պիտի իմանայիք այդ մասին, գոնե դուք այդ մասին պիտի իմանայիք, այդ շարժի հրապարակայինը մի քանի, այն օրը ազգային ժողովի հարցը-պատասխանի ժամանակ մենակ վերջի մի 10 օրվա բանը, մեր արած բաները ներկայացրեցի, բոլորովին քիչ չէր, ուրիշ բան, որ արդյունքը չի տալիս, եւ դրանից նես չի, որ մենք պակաս դժգոհ ենք, քան դուք։ Բայց կա իրողություն, պիտի աշխատենք, ինչ անենք։ Մենք փորձել ենք նաև համաձայնագրի շրջանակներում այդ հարցին լուծում տալ։ Այո, բաներ կա ստացվել է, բաներ կա չի ստացվել։ Այնպես չի, որ մենք փորձում ենք, դուք ասում եք լավատեսություն, այնպես չի, որ մենք փորձում ենք լավատեսորեն կամ հավելյալ անհարկի վարդագույն գույներով ներկել իրականությունը։ Խնդիրներ կան, բայց ձեռքբերումներ էլ կան։ Եվ այս համաձայնագիրը արժեքը նսեմացնելը ընդհանրապես Հայաստանի շահերից չի բխում։ Ես մի հատ էլ չեմ բան անի, վարանի կրկնել, պետք է այսօր էլի կրկնեմ։ Այն համաձայնցված տեքստը համաձայնագրի, որը կա, բխում է Հայաստանի Հանրապետության շահերից, ինչպես եւ Ադրբեջանի շահերից, որովհետեւ հակառակ դեպքում չէր լինի համաձայնեցված, եւ լրջագույն հանգրվան է խաղաղության, ուրեմն, գործընթացում, հարաբերությունների կարգավորման գործընթացում։ Բայց ես էլ իմ բան ուզում ասել, էլի, եթե կարելի է, չեմ ավարտել։ Հարգելի գործընկերներ, ներողություն եմ, էլի խնդրում պարոն Միրզոյան։ Գուցե ժամանակ, ահա որ շոգ է, այդ կոնդիցիոների այդ գուցե ինչ-որ ժամանակավորապես տեղաշարժվեք, ովքեր որ, որտեղ շատ շոգ է սենյակում։ Այդ մի Ես կուզեի այնուամենայնիվ կոնդիցիոներային, ուրեմն, զրույցներից անդին վերադառնալ մի փոքր ավելի բան հարցերի։ Ուզում եմ ուղղակի անարձագանք չթողել նաև ձեր ասած, ասում եք, այս իշխանություններին ձեռք բերեց, հետո այն իշխանություններին, մեկը մեկի վրա քարը դնելով պետք է գնալ, ինքնորոշում եւ այլն։ Գիտեք, այն պահից, երբ որ Ստամբուլում ոչ մենք ճանաչվում է, ոչ մեր կողմից ճանաչվում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, երբ որ զանազան բանակցային փաստաթղթերում, փաստաթղթից փաստաթղթ, այո, ձեր հայրիկի կողմից օրինակ, փաստաթղթից փաստաթուղթ անցնում է տրամաբանությունը, որ այո, այո, ինքնորոշումը կարևոր է, բայց այդ ինքնորոշումը պետք է տեղի ունենա անխուսափելիորեն Ադրբեջանի տարածքային Ղարաբաղի մասով կոնկրետ չի եղել Ադրբեջանի տարածքային Իսկ Ադրբեջանի տարածքային ամբողջականություն ճանաչում որևէ մասով եղել է։ Օրինակ, ստեղ ֆիքսվել է, որ ճանաչվում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, օրինակ, Գյանջայի մասով, չգիտեմ, Սումգայիթի մասով։ Խաչատրյան, հեսա կասեք։ Եւ ընդհանրապես, եթե անդրադառնալու ենք այդպիսի դրվագների, այս խոսակցություն շարունակաբար անլրջանալու է։ Անլրջանալու է ուղղակի։ Դուք արտաքին գործերի նախարար եք, մեջբերում եք Ստամբուլը։ Պարոն Քոչարյան, Չիմացությունից է, թե հատուկ է, բայց բացեք նայեք, այնտեղ չկա։ Արթուր Խաչատրյան։ Պարոն Քոչարյան, դե հետո ելույթի հնարավորություն եք ունենալու, Արթուր Խաչատրյան։ Լավ, պարոն Միրզոյան, հարցը գիտեք ինչում է, եթե դուք, օրինակ, սկզբից ադրբեջանական հիստերիային, իսկ հետո Նիկոլ Փաշինյանի անձնական հրահանգին տուրք չտայիք